Հիմա մի րոպե, մի րոպե դե։ Ոստիկանություն։ Մի հատ պետի տուր լե։ Ալո։ Ալո։ Լսում եմ ձեզ։ Ո՞վ ա խոսում։ Մասյանն ա։ Հա, Մասյան, բարի օր, Սիմոնյանն ա։ Իմացա։ Հա, ուրեմն պարոն Մասյան, բան այս դեմիլիտացիայի, դեմարկացիայի մասին ա խոսակցությունը գնում։ Երևի տեղյակ եք։ Հիմա իմ ձեռքում փաստաթղթեր ա, ըստ որի կարդամ, լսեք։ Ի պատասխան ձեր ԵԱԿ Երևանյան գրասենյակի ղեկավար դեսպան Ռիվի հարցման մայիսի 26-ի հունիս 2000 թվականի նամակի պատասխանում ենք, որ Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանումը կատարված է արդեն, ուշադիր, ըստ Հ միջազգայինորեն ճանաչված սահմանների, ինչպես լավատեղյակ եք, Հ վարչատարածքային բաժանման մանրամասները հստակորեն տրված են Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքի ընդունված 1995 թվականի նոյեմբերի 7-ին։ Այսինքն արդեն իսկ 7-ի 1995 թվականից սահմանները արդեն իսկ միջազգայինորեն ճանաչված են։ Այսինքն հիմա որևիցե դեմիլիտացիա, դեմարկացիա, ներխուժում եւ այլ եւ այլն, դրանք բոլորը պետական դավաճանության փաստեր են 299 հոդվածի համաձայն։ Ճիշտ է։ Փաստացի այսօրվա իշխանություն կոչվածը, ռեժիմը, որը բռնազավթել է մեր պետությունը, բոլոր համակարգերի հետ, դատախազություն, ԱԱԾ, քննչական, ոստիկանություն, դատարաններ, ազգային ախոռ եւ այլն, բոլորը համատեղ կատարում են պետական դավաճանություն։ Ազգի դեմ կատարում են պետական դավաճանություն, ինչպես նաև ազգի դեմ ցեղասպանություն, որովհետև դրա անվան ներքո տարան մեր երեխեքին զոհաբերեցին որպես մատաղացու ոչխար։ Հիմա սա նորից եմ ասում, ես արդեն որ երրորդ ժամանակ տարին ա դրա վերաբերյալ դատական պրոցեսները տանում եմ ամրագրված փաստերի վրա։ Բոլոր համակարգերը փաստացի փախնում են պատասխանատվությունից։ Այսինքն դատական պրոցեսը կասեցնում են, պարտակում են, թաքցնում են, քողարկում են, մասնակից հանցակից լինելով բոլոր հանցագործությունների։ Ու այսօրվա վրա դեմիլիտացիա, դեմարկացիա անվան ներքո փաստաթղթերը ես ներկայացնում եմ, ես կարդացի ձեզ։ Էսա համարն էլ ասեմ փաստաթղթի, ամրագրված։ Ուրեմն 25-ը դրոպ 06 774, 25 հուլիս 2000 թվական։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարություն։ Ուրեմն սրանք բոլորը փաստաթղթեր են, ոչ թե ինչ-որ տեսակետ կամ բան, այլ փաստաթղթեր, միջազգայինորեն ճանաչված փաստաթղթեր։ Եվ ըստ սահմանը, որը ամրագրված է, այսօր արդեն իսկ այդ դեմիլիտացիա, դեմարկացիայի տակ տարածքը ծախում են փաստացի եւ Նիկոլը, Փաշօղլին, եւ Խերժոն, Ռաուֆ Սեյդօղլին էլ, Ռոբիկ Քոչարյանը, Սերժիկ Նարիմանովը, Քոռը ինքը Լևոն Տեր-Պետրոսյան կոչված, իրենց համակարգերով բոլոր հանդերձ, բոլորը պետական դավաճաններ են, որ դրա վերաբերյալ որևիցե մեկը ձայն չի անում։ Բոլորը լռում են, պարտակում, թաքցնում են, բոլորին մասնակից հանցակից լինելով, այսինքն ծախել են մեր տարածքները, մեր երեխաներին զոհաբերել են ու դրա համար էլ մասնակից լինելով այդ բոլոր հանցագործություններին լռում են։ Նաև ձեր համակարգը։ Դուք արդեն իսկ դա ասել եք։ Բայց հիմա ո՞վ է, ինչ հասկացանք։ Պարոն Սիմոնյան, դրա հաղորդումը արդեն իսկ դուք տվել եք։ Ես տվել եմ, դրա վերաբերյալ հասկացանք, բայց ի՞նչ է արվում։ Բա ո՞նց եք թույլ տալիս, որ այս դեմարկացիա, դեմիլիտացիա է անում։ Բազմիցս, ես ձեզ բազմիցս ասել եմ, այդ ինչ անելը մենք չենք կարող ձեզ Բայց հիմա դուք ձեր լռությամբ, անգործությամբ դառնում եք Քանի որ մենք չենք զբաղվում, մենք Ես ուրիշ բան եմ ասում։ Հիմա տեսեք ինչ է, դուք տեսեք ինչ եք ասում։ Ասում եք, քանի որ մենք չենք զբաղվում, չէ՞։ Այսինքն դուք ձեր անգործությամբ կամ գիտակից գործունեությամբ պարտակում թաքցնում եք կատարված հանցագործությունը, դավաճանությունը։ Ոչ, ոչ, ընդամենը Բա ինչի ես պետք է դրա մասին հոգ տանեմ ձեր, դու դա ձեր տարածքը չի, դա ձեր բնօրրանը չի, դա ձեր հողը չի, դա ձեր հայրենիքը չի, մեր երեխաները չէ, որ այսօր գնում են զոհաբերվում են։ Պարոն Սիմոնյան, ես էլի եմ կրկնում։ Դուք դա արդեն իսկ ասել եք, մենք էլ դա որպես հաղորդ Հասկացանք, փաստացի այդ բոլոր համակարգերը հանդիսանում են գործակալական ցանցեր, որոնք գործում են մեր պետության, մեր ազգի դեմ։ Սա է փաստը։ Նաև ձեր համակարգը, ամբողջ ոստիկանություն կոչված համակարգը, որովհետև բոլորը լռում եք, ձեն չեք անում, ու դրանք փաստացի այդ հիման վրա, այդ լռության հիման վրա, աչքակապության վրա, պետական դավաճանության վրա, պարտակման, թաքցման վրա, փաստացի գումարային կամ ինչ-որ շահ ունենալով այլ նյութական, պետականություն եք ծախում։ Սա է փաստը։ Դուք ավելացնելու բան ունեք։ Ես նորից եմ ասում, հիմա կոնկրետ պետական դավաճանությունը կատարվում, բոլորը լռում եք, ձայն չեք անում։ Դուք արդեն իսկ դա ասել եք, հիմա դուք նոր ավելացնելու